Եսքանը բավարարա, որ Միրոն մեզանից ձեր քաշանայդ։ Արմենես, մարդիկ իրոք պատրաստ են նման քայլերի գնալու, նրանք կարող են վահին առևանգել կամ վնասել։ Կարող են անել։ Ինչքան էլ ցավալի է, բայց նրանց համար տաբուներ չկան։ Բայց դու մի վախեցի անել։ Մեր մտածած պլանն աշխատեց։ Ու Միրոն այլևս չի համարձակվի, նույնիսկ մտածել մեր ֆիրման մեզանից խլելու մասին։ Չգիտես ինչի, ես դրանում այդքան էլ վստահ չեմ, Արմեն։ Պետք չի իմ անգնել ծայրահեղության կամ մտահոգության գիրկը։ Ես համոզված եմ, որ նրանք մեր դեմ ոչինչ չեն կարող անել։ Այս ձայնագրությունը ռեալ փաստարկ է, որ Միրոյին բանտ նստեցնեն մեզ ահաբեկելու համար։ Տա աստված, Արմեն, տա աստված։ Իսկ երբ ենք նրանց ասելու այդ մասին։ Ես ուզում էի ինքս գնայի Միրոյի մոտ, բայց հետո մտածեցի, որ լավ կլինի իրան կանչեն օֆիս, որ ստեղ լսի ձայնագրությունը։ Ես ուզում եմ, որ Միրոն հստակ հասկանա, որ թե դու, թե ես շատ լավ տեղյակ ենք նրա պլաններից, ու կարանք իրա համար լուրջ պրոբլեմ դառնանք, եթե նա մեզանից ձեռք չքաշի։ Վարվիր, ինչպես ճիշտ ես համարում, ես քեզ լիովին վստահում եմ։ Արմեն, իսկ ես նամակը վերցրու։ Չէ, Անահիտ, թող մնա քեզ մոտ, սա կլինի մեր ստրախովկան։ Չէ, Արմեն, վերցրու, քանի դեռ սա ինձ մոտ է, ես անդադար մտածում եմ, որ քեզ վտանգ ասպառնում։ Լավ, ոնց ուզում ես։ Անահիտ, արի հենց հիմա դա անենք, ես ուզում եմ րոպե առաջ ազատվեմ Միրոյից։ Լավ։ Ասում են, Կոլոն արդեն դրսում է, հա կարո։ Հա, Միրո ջան, հարավոտ աղբերը զանգեց, ասեց այդ մասին։ Ապրես կարո, ես անգամ դու քեզ արդարացրիր, ես էդ չեմ մորանա։ Միրո ջան, քո համար կրակի մեջով կանցնեմ, ցավը տանեմ։ Միրո, բա այդ երկուսին ինչ ենք անելու, երկուսն էլ շատ վտանգավոր են մեզ համար։ Ինչ որ որոշել ենք, էն էլ կանենք, այդ երկուսին պետքա վերացնել։ Մնաք թող դնանք էս հովոյի հարցը ոնց ենք լուծում, կանցնենք դրանց։ Բայց ուշացնել չի կարելի, Կոլոն ու Մելոն շառ են մեզ համար ու մեզ էլ չեն հարգում։ Մեկ էլ տեսար մի տեղ նստեցին, ավել պակաս դուս տվեցին, հետո այդ կեղտը մեր վրից չենք կարամաքրել։ Դրանց շուտ վերացին լապետ։ Լավ, զանգի դրանց պայմանավորվի, մի հատ քաղաքից դուրս խուլ տեղ գտի, մարդկանց աչքից հեռու, ու ասա թող գանան դե, իբր ուզում եմ հետները խոսամ, ինչ փող մոխտամ, իրանք իրանց ոտով պտի գանան դե կարո, բայց դրանք ներսից էլ դուրս չպտի գան, հասկացար։ Հետո Միրո ջան, կանենք։ Նու մենք հանձնարարում այդ գործը։ Ոչ մեկին, դու կանես։ Միրո ջան, ես քո համար ամեն ինչ կանեմ, պրոբլեմ չկա, բայց ես սպանություններով չեմ զբաղվում։ Ինձ պետք էլ չի, որ դու անձամբ անես, մեկն ու մեկին հանձնարարի, թողանի, եթե ուզում ես ամբողջ կյանքում բաժակ տվողի դերում չլնես, ապացուցի, որ ես քեզ կարամ ավելի լուրջ գործեր վստահեմ։
Ուղղակի միուսօր, երբ ես ինձ հետնորդ կփնտրեմ, քեզ չմոռանամ։ Լավ, Միրո ջան։ Կանենք։ Պատասխան։ Ալո։ Ասա Արմեն։ Կարո՞ղ հեռախոսը փոխանցի Միրոյին, խոսալու բան կա։ Միրո զբաղված է։ Բան ունես ասելու, ինձ ասա։ Ես ինֆորմացիան քեզ համար չի նախատեսված, Կարո։ Հեռախոսը փոխանցի Միրոյին ու ասա, որ շատ կարևոր բան ունեմ իրան ասելու։ Արմենն ասում է, կարևոր բան պիտի ասի։ Ի՞նչ կարևոր բան պիտի ասի, դու տենամ։ Ասա Արմեն։ Միրո, ես գործը արել եմ։ Արել ես։ Ուզում ես ասես Անահիտը համաձայն է ակցիաները ինձ սախի։ Հա։ Մտեսա՞ր, որ անլուծելի հարցեր չկան, Արմեն։ Եթե ուզում ես, ուրեմն կարողանում ես անես։ Հիմա երբեն է ակցիաները իմ անունով լինում։ Շուտով։ Բայց մի հատ նոր պահ կա, որ կուզեի քո հետ քննարկեմ։ Անահիտը ուզում է քո հետ հանդիպի, համոզվելու համար, որ ակցիաները քեզ տալուց հետո դու էլ ոչինչ իրանից չես պահանջի։ Դու Անահիտին փոխանցի, որ ինձ իրանից ոչ մի բան պետք չի։ Թող ակցիաները տա ինձ ու ես իրա մասին կմոռանամ։ Ես Անահիտին դրա մասին ասել եմ, բայց ինքը ուզում է անձամ քեզ տեսնի։ Ես ա իր պահանջը։ Եթե ուզում ես ֆիրմայի բաժնի մասը ստանաս։ Լավ։ Անահիտին ասա, որ մի ժամվա մեջ կգամ ձեր օֆիսը։ Համել ոնց որ ասում են, իմ նոր տնտեսությանը մոտիկից կծանոթանամ։ Լավ, փոխանցեմ։ Միրան մինչև մի ժամ ա ստեղ կլինի Անահիտը։